Պուտինը պատանդ, որոշումը ընդունված է, արևմտյան հետախուզությունները երեք հայտնել են, որ Պուտինի խորհրդականները նրանց սխալ տեղեկատվություն են տրամադրել ռուսական բանակի կարողությունների, պատժամջոցների իրական ազդեցության, ուկրաինական պետության ու բանակի վիճակի մասին, և Ռուսաստանի Դաշնության նախագահ կոպիտ սխալները թույլ տվել իրավիճակի գնահատականներում։ Վերջին օրերին ունեցած մի շարք իրադարձություններ, որոնք վերլուծաբաններին առիթ տվեցին խոսելու ռուսական վերնախավի պարակտման ուժային բլոկում հակասությունների խորացման, սաբոտաժի և այլնի մասին։ Անեությունից կրկին հառնած պաշտպանության նախարար Շոյգուն խորհրդակցության ժամանակ անսպասելի հայտարարեց, որ ռազմական գործողության առաջին փուլը ավարտված է, և ռուսական ուժերը կենտրոնանալու են Դոնբասի ազատագրման վրա։ Տեղեկություններ հայտնվեցին, որ ռուսական զորքերը դուրս են բերվում Կիևի մերձակայքից և Բելարուսի հետ սահմանակ գոտուց։ Իր հերթին, Ուկրաինայի հետ բանակցություններում ռուսական պատվիրակության ղեկավար Պուտինի գլխավոր խորհրդական Մեդինսկին հայտարարեց որոշակի համաձայնությունների մասին։ Ռուսական կողմը բանակցություններում հանել է մի շարք նախնական պահանջներ, մասնավորապես Ուկրաինայի դենացիֆիկացիան, այսինքն ռեժիմի փոփոխությունը և քաղաքական դաշտի զտումը, ինչպես նաև ապառազմականացումը ուկրաինական բանակի լուծարումը։ Ռուսական և արևմտյան մեդիա վերլուծական շրջանակներում այս ամենը մեկնաբանվեց որպես Կրեմլի նահանջը նախնական դիրքերից ռազմական գործողությունների պլանների տապալման և առելի կորուստների պատճառով։ Նշվում է, որ Կրեմլը կարող էր Դոնբասի ազատագրումը և Ուկրաինային հասցված հարվածները ներկայացնել որպես հաղթանակ, փրկելով դեմքը։ Միևնույն ժամանակ նշվում է, որ Շոյգուի և Մեդինսկու հայտարարություններով Կրեմլը փորձում էր շոշափել հանրային կարծիքը և վերնախավի տրամադրությունները։ Այս հայտարարություններից հետո ռուսական պետական քարոշչամիջոցներում և համացանցում դժգոհության ալիք բարձրացավ, նույնիսկ Պուտինյան պրոպագանդիստները սկսեցին հրապարակավ քննադատել պարտվողականությունը և կոչ անել շարունակել պատերազմը մինչև հաղթական ավարտ, նախնական բոլոր պլանների իրագործմամբ։ Ռուս-ուկրաինական բանակցություններն ու պայմանագրի մոտավոր տեքստը նույնիսկ գնահատվեց որպես խասավյուրդ։ 2. Հիշեցնենք, որ չեչենական առաջին պատերազմից հետո այս պայմանագրով դեն փաստացի կապիտուլյացվել էր Չեչնիային։ Զուգահեռ հրապարակվեցին հանրային կարծիքի ուսումնասիրության տվյալները, ըստ որի Պուտինին արդեն աջակցում է ռուսական հանրության 80%-ը։ Ռուսական բարդույթավորված դրավմատիկ հանրությունը ու կլեպտոկրատ վերնախավը պահանջում են շարունակել պատերազմը։ Ըստ տեղեկ աղբյուրների, Կրեմլում ընդունվել է համապատասխան որոշումը։ Պուտինը, որը տոտալ վերահսկողության տակ էր բաում հանրությանն ու վերնախավին, այժմ դարձել է իր իսկ քաղաքականության պատանդը։ Ռուսական պարտված ցարերի ու գեսեկների ճակատագիրը աչքի առաջ է։ Պուտինյան Ռուսաստանը, որը արդեն դժվար է պետություն համարել, շարունակում է ինքնասպանության ճանապարհը։ Նյութի աղբյուր լրագիր է եմ։ Մարիա Զախարովային նոր հայտարարությունը վերջին դեպքերի հետ կապված։ Մոսկվան ակտիվորեն կնպաստի Երևանի և Բաքվի միջև խաղաղության պայմանագրի կնքմանը։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ-ի պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Մոսկվայի դիրքորոշումը կապված Ղարաբաղում ռուս խաղապահների պատասխանատվության գոտում տեղի ունեցած վերջին իրադարձությունների հետ արտացոլված է ԱԳՆ մարտի 26-ի հայտարարության մեջ։ Մենք կողմերին կոչ ենք արել ապահովել Ղարաբաղյան հակամարտության գոտում կրակի ամբողջական դադարեցման մասին 2020 թվականի նոյեմբերի 9-ի բարձր մակարդակով եռակողմ պայմանավորվածությունների անշեղորեն կատարումը։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը և ռուսական խաղաղապահ զորախմբի հրամանատարությունը եռանդուն գործողություններ են ձեռնարկում իրավիճակը լիցքաթափելու համար։ Մինչդեռ խաղաղապահները խստորեն գործում են երեք երկրների ղեկավարների վերոնշյալ հայտարարության դրույթների համաձայն։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության միջոցով մենք մշտական կապի մեջ ենք Երևանի և Բաքվի ներկայացուցիչների հետ և տեղում օպերատիվ իրավիճակի մասին օպերատիվ տեղեկատվությունը ամեն օր հրապարակվում է Ռուսաստանի Դաշնության ՊՆ-ի տեղեկագրերում։ Մենք շարունակում ենք ջանքեր գործադրել Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունները կարգավորելու համար, հիմնվելով երեք երկրների ղեկավարների առկա պայմանավորվածությունների վրա, այդ թվում հայ-ադրբեջանական սահմանի զատման և գծման և տարածաշրջանում տնտեսական ու տրանսպորտային կապերի ապաշրջափակման վերաբերյալ։ Մենք ակտիվ որեն կնպաստեն Երևանի և Բաքվի միջև խաղաղության պայմանագրի կնքմանը, նշել է նա։ Նյութի աղբյուր, armblog.info.ru